Նինոծմինդայում գարնան առաջին եւ ամենասպասված նշաններից մեկը արագիլների վերադարձն է։ Ամեն տարի տաք եղանակներին հաստատվելուն պես այս գեղեցիկ թռչունները վերադառնում են իրենց հին բույները, ազդարարելով նոր կյանքի եւ բնության զարթոնքի սկիզբը։ Բնակիչների համար արագիլի գալուստը պարզապես բնության երևույթ չէ, այլ խորհրդանշական իրադարձություն։ Այն համարվում է բարի լուրի, խաղաղության եւ բարեբեր տարվա նշան։ Գյուղատնտեսությամբ զբաղվող մեր շրջանում հատկապես կարեւոր է այս նշանը, քանի որ այն կարծես հույս է ներշնչում առատ բերքի եւ հաջող տարվա համար։ Արագիլների ներկայությունը նաեւ վկայում է շրջակա միջավայրի համեմատաբար մաքուր ու անվտանգ լինելու մասին։ Ուրեմն, ինչպես գիտենք, գարունը արդեն մոտենում է, չնայած փետրվար ամիսն ենք, բայց արագիլ արդեն եկել է։ Դա նշան է այն բանի, որ գարունը այս տարի շատ թեզ կբացվի ու հնարավոր է նաև ցանքսը շատ թեզ ալի, ապրիլ ամսին էլ սկսվի, որովհետև այս տարի ձյունը շատ քիչ էր, քարատ ձյունն ա հարիկ է։ Արագիլի ասում են, որ ասենք խոսակցություններ կան, որ եթե փայտ է բերում, վատ նշան է, եթե ճերմակ կտոր կբերե, խաղաղության նշան է։ Ճիշտն ասած, ես չեմ նկատել ինչ է հետ այս տարի բերել, բայց կարևորը այն է, որ եթե արագիլը եկել է, ուրեմն ցանկանանք բոլորին խաղաղություն եւ արագիլի պես կայուն կյանք, որովհետեւ արագիլը խորհրդանշում է խաղաղության եւ գեղեցկության նշան, եթե չեմ սխալվում իհարկե։ Ինչ ասեմ, գարունը բացվելուն պես թող բոլորի նպատակները եւ երազանքները կատարվի։ Ամենակարևորը դա է։